միայն անցանկալի հղիության արդյունքում դուրս ցնկնվածը կարա այդ նողկալի եւ զազրելի տեքստը ասի ընդդիմության հասցեին ու ինքնագոհ վեր կենա գնա տուն, եւ ակնհայտ է, որ դրա պատվիրատուն իշխանություններն է եւ այդ պահին նիստը վարող մարդիկ եւ այդ հրահանգները տվող մարդիկ։ Հիմա այդ մթնոլորտում ձեր հետ կառուցողական ինչ խոսա մարդ, ինչի անուն տալիս ենք, ինչ խնդիր առաջ եք քաշում, ինչա թե ընդդիմությունն է այդ առաջարկը բերել, ամեն կերպ հնարավորինս տանում եք այդ ամեն ինչը անիրականանալիության դաշտ, եւ մի հատ էլ պատվիրում եք ինչ որ ասենք զազրելի թույն ու թարախ պարունակող ելույթներ, ու հետո էլ խոսում եք համագործակցության մասին, ու առհասարակ այս 4-5 հատ պատվավոր քաղաքացու հարցերը որ բերել եք, այդ ինչ եք դարձրել զեկուցվող։ Միանգամից չզեկուցվող դարձրեք բոլոր, մի քվեարկությունով փակեք, գնացեք, եթե ասում եք, չգիտեմ,